Ամեն այսան արդեն երկրորդ գիշերն է, հա, Հանրապետության հրապարակում։ Երկու կարծիք կա, հա, մի մասը գտնում է, որ այս քայլերը բավական մեղմ են եւ ավելի ռադիկալ քայլերի է պետք գնալ, մյուս մասը գտնում է, որ սա արդեն իսկ չափազանց է։ Ինչ կասեք այս մասին։ Տեսեք, առաջին իսկ օրվանից սկսած հայրենիքի փրկության շարժումը հայտարարեց, որ շարժվում է օրինականության սկզբունքով, եւ ըստ էության իմ կարծիքով սա նյարդերի պայքար է։ Յուրաքանչյուր կողմից սպասում է, թե որ կողմն է սխալվել։ Արդեն իսկ իշխանությունը մի քանի սխալներ թույլ է տվել, բայց սադրանքները եւ սխալները, որոնք իշխանությունը փորձում է թողարկել օրինականության ներքո, ի վերջո կարծում եմ առաջիկա օրերին ավելի ակնառու է դառնալ եւ կոպտակի սխալները թույլ է տալ։ Սա պայքարի մի ձև է դրված, որը կառուցված է հետևողականության, սկզբունքայնության եւ հիմնարար խնդիրը լուծելու մոտեցում։ Անշուշտ տարբեր առաջարկություններ, տարբեր հայտարարություններ կան։ Ի սկզբանե բացառվել է բռնությունը կամ բռնության սպառնալը եւ ընտրվել է իրավական բոլոր հնարավոր ճանապարհը։ Դրա մասին Իշխան Սաղաթելյանը մանրամասը խոսեց, ներկայացրեց, սկսած դատախազի կողմից կոնկրետ քրեական դատավարության օրենսդրության իրարմամբ, ավարտված ազգային ժողովի պատգամավորների կողմից սահմանադրական իրենց լիազորությունը եւ պարտականությունը իրացնել։ Բայց նաեւ բոլորը պետք է հասկանան, որ իրավական գործընթացները իրերջո երբոր սպառվում են եւ քաղաքական կողմը, մյուս կողմը այլևս որևէ գործիքի հնարավորություն չի տալիս, կարող է նաեւ միարտերի տեղիքն է։ Դրա համար չափազանց կարևոր է, որ բոլոր են քաղաքացիները, մեր են հայրենակիցները, ովքեր որ ուզում են խնդիրը արագ լուծվի, պետք է հրապարակում լինեն։ Սա է այն տարբերակը, այն լուծումը, որը թույլ կտա խաղաղ առանց ցնցման իրականացնել երկրում իշխանության փոփոխությունը, եւ դա հնարավորություն կտա պահ առաջ կանգնեցնել երկրի կործանը։ Եվ ես ուզում եմ դիմել նաև այն մարդկանց, ովքեր որ որոշակի կամ անտարբերություն կամ մտածում են, թե սա հակառակորդի կամ իշխանության կրելու։ Բացարձակ ոչ, այդպիսի բան չկա։ Գիտեք, ամենահեշտ բանը նա կներ, որ ասես, թե եթե ժողովը չեք ուզում, մենք էլ ինչ արենք, մենք հնարավորին ամեն ինչ արեցինք։ Բայց սա հայրենիքի քրթության հարց է, սա ոչ իշխանության ընդդիմության կրելու, և ոչ էլ կուսակցությունների, իշխող կուսակցությունների կամ ընդդիմադիր կուսակցությունների կրելու։ Սա շատ պարզ ու հստակ դրված, ձևակերպված ուղղակի։ Կամ փրկում ենք հայրենիքը և չգիտակցով, չհասկացով, կամ հանցագործության մեջ թաղված իշխանությունը, որ ամեն գնով փորձում է պահպանել իր դիրքերը և չնահանջել, դրանց դեմ կամ դրանց հեռացնելու միջոցով հայրենիքը վայրկյան առաջ փրկելու գործընթաց է։ Ես զարմանում եմ ուղղակի մարդկանց վրա, ովքեր որ մտածում են, թե չգիտեմ, էլ այստեղ կանգնած մարդիկ ուզում են իշխանություն, այդպիսի բան չկա ուղղակի։ Ամինաչյան, այս առումով նշանակում է, որ հայրենիքի փրկության շարժումը հետագա համագործակցության ծրագրեր չունի, այսինքն վերջնակետը այս միության կլինի այն, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա և Պարքեն Մանուկյանը կառաջադրի որպես վարչապետ գործնացել։ Հայրենիքի փրկության շարժումը, որ վերկուսակցական շարժում է և միավորում է բոլոր գրեթե խավերի ներկայացուցիչներին և մտավորականությանը և գիտնականներին և տնտեսական, առևտրային գործիչների և դիվանագետների, քաղաքական գործիչների, պարզապես անհատ քաղաքացիների, ասրակական կազմակերպությունների կամ ասրական ակտիվիստների։ Ի վերջո նպատակը որն է, որ Նիկոլ Փաշինյանի հեռացնելու միջոցով հնարավորություն տալ կասեցնելու գողահանձման և դավաճանական գործընթաց, ստեղծել պայմաններ, որպեսզի
վերջնակիցների հետ Հայաստան, Ռուսաստանի տարածքներում եւ Բարսկայանի հետ կարողանան վերականգնել վստահելի դաշնակցային հարաբերություններ եւ որ թշնամուն Ադրբեջանի եւ Թուրքիայի հնարավորություն տրվի զսպել։ Սա ամենակարևոր սկզբունքներից մեկը այս նպատակի իրականացնելու խաղաղության երաշխավորումն է առնվազն Հայաստանի կողմից։ Երկրորդ կարևոր խնդիրը տնտեսության, սոցիալական կյանքի, առողջապահության ոլորտի փլուզումը տասեցնել։ Այս կայտառակ անկումը տասեցնել։ Երրորդը երկրի ներսում ստեղծել համերաշխության մթնոլորտ, փոխադարձ հարգան։ Իսկ համերաշխություն նաև նշանակում է համագործակցություն բոլորի հետ, առանց բացառություն բոլորի հետ, որպեսզի մարդիկ կամ մարդկանց խմբերը կամ առանձին քաղաքական ուղղվածության տեր մարդիկ չմտածեն, որ իրենք մեկուսացված։ Իհարկե բացառություններ կան, այնպիսի ինչպիսին Հայաստանի պետության դեմ թշնամական գործունեության իրականացնող կազմակերպությունները կամ թշնամական պետությունների նոժանդակողները այդ համագործակցության մեջ տեղ չունեն, բայց հիմնական նպատակը հասարակության գրեթե բոլոր շերտերին միավորել, համախմբել եւ վերականգնել հանրային համերաշխություն եւ կազմակերպել ընտրություն։ Այս բոլորի բոլոր գործողությունների հիմքում արժանապատվության վերականգնումն է։ Իսկ արժանապատվության կենտրոնը մեր առնվազն այս պահի դրությամբ գերեվարված, անդեր կորած մեր քաղաքացիների ճակատագրի պարզումը եւ հայրենիք վերադարձնելը, մեր նահատակված զինվորների աճյունները հայրենիք վերադարձնելը, որ ժամանակավոր կառավարությունը ամեն ջանք պետք է գործադրի, որ սա վայրկյան առաջ, րոպե առաջ հասնի։ Մենք տեսնում ենք շորես իշխանության համար այդ մարդիկ արժեք չունեն փաստում։ Որևէ մի կոնկրետ կազմակերպություն, կոնկրետ պատասխանատու չի զբաղվում այս արդյունքը, թողնված ամեն ինչ կամ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի ուսին, կամ թողնված է Արցախի արտակարգ իրավիճակների նախարարության կամ Կարմիր խաչի վրա։ Սա անթույլատրելի վիճակ է եւ վայրկյան առաջ այս քննի լուծումը կամ առնվազն ուղղությամբ կոնկրետ նպատակային քայլերը բխում է հենց մեր երկրի, մեր ժողովրդի արժանապատվության վերականգնման հրամայականից։ Ուզում եմ այստեղ մի կարևոր բան էլ ասել։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ամեն օր փորձում է կեղծ սուտ տեղեկություններով հիմնավորել, թե իբր ինքը գործողությունները ձեռնարկում մեր անվտանգությունը, մեր երկրի անվտանգությունը երաշխավորելու համար։ Միջդեռ իրականացնում է խախտումը, դիրքերը հանձնում է, ասում է, եթե չհանձնեն, ապա պատերազմի սկսվի։ Իհարկե կսկսվի, որովհետև դու ես իշխանությունը, դու որ պատերազմի պարտության խորտանիշն ես, մեղավորը, պատասխանատուն եւ հակառակորդ ճշտամին գիտի, որ դու արդեն պարտված ես, անընդհատ նոր պահանջներ ես տալիս։ Պոմինացյան, այսօր իմ քայլը խմբակցության ցունեցի պատգամավոր ընդ որում, ասում էր, որ Որոտանում մարդիկ ադրբեջանական հողերն էին վերցրել եւ օգտագործում։ Խնդրեմ, դավաճանական գործողության եւս մի օրինակ։ Եվ ոչ միայն այդ պատգամավորի եւ իմ քայլի էլի մի քանի պատգամավորների խոսքեր եմ ես լսել, նույն ոճի մեջ։ Ոչինչով չի տարբերվում Նիկոլ Փաշինյանի հայտնի այն խոսքերից, որոնք ասում են, որ մենք ինչ ենք անում, որ ընդամենը սահմաններն են գծում։ Ինչ սահման։ Ո՞վ է քեզ տվել այդ իրավունքը, որ դու սահման ես գծում։ Այդ ո՞ր սահման։ Սա ուղիղ օժանդակությունն է թշնամի երկրի եւ քրեական օրենսգրքի 299 հոդվածով նախատեսված պետական դավաճանության հատկանիշներն են այս։ Երբ որ երկրի պատասխանատու պաշտոնատար անձին եւ առհասարակ քաղաքացիները, որևէ քաղաքացի, եթե օգնում է ճշնամուն ճշնամական գործողությունների իրականացման շրջանակում, դա դավաճանության պարզ հատկանիշներից մեկն է։ Իրենք որդեգրել են դավաճանությունը եւ շարունակում են։ Մենք դրա համար ենք ասում, որ առաջ կասեցնելու այս գործընթացը, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու գործընթացը կանգնեցնելու է նաև դավաճանական այս գործողությունը, կանգնեցնելու է հող հանձնելը, հայրենիքի անվտանգությունը ոտնապատ տալը։ Դրա համար ենք մենք ասում, որ ժողովրդի մի էական մասը դեռևս չի
այս մակարդակում հասկացել կամ առնվազն չի պատկերացնում, որ ամեն օր մի նոր պրոբլեմ է մտա։ Իհարկե ցանից բխում է մյուս հարցը, որ մի մասը հասարակության ասում է, «Էլա եթե այդպես ապան չի, ավելի ռադիկալ մեթոդների չեք անցնում»։ Շատ լավ, բայց որպեսզի մենք կարողանանք այս խնդիրը վարկյան առաջ, օր առաջ լուծել, այս հրապարակը պետք է ծեփ լինի, լեփ լեցուն պետք է լինի, որպեսզի որևէ իշխանություն չկարողանան որևէ բան անել։ Իշխանությունը նաև հարց է ուղղում, թե ինչու հիմա արտահերտ ընտրություններ չեք ուզում, այլ ցանկանում եք վարչապետի հրաժարական։ Տեսեք, դա իրենց հերթական սոֆեստությունն է։ Սկզբում ասում էին, ինչի չեք ասում, թե ով է ձեր թեկնածու։ Հա, երբ որ միասնական թեկնածուի հարց բարձրացվեց, հիմա սկսում են համ թեկնածուին կրկնել, համ կապել անցյալի հետ ամեն ինչ, ամեն մի արատավոր երևույթ փորձում են հիշեցնելով կապել անցյալի հետ եւ ուժերի հետ եւ այլն։ Հիմա էլ դա հերթական սոֆեստություն։ Ինչի արտահերտ ընդունություն չեք ուզում, իսկ ով ասես չեք։ Իսկ դուք պատրաստ եք, իսկ դուք հայտարարել եք դրա մասին։ Դե հերթական անգամ փորձում եք ձեր դավաճանությունը թողարկել հերթական ապօրինի կամ կեղծ կամ ստահակին բնորոշ հայտարարություններ։ Սա ոչ այլ ինչ է, քան պարզապես մանկամտություն, որ իրենք հայտարարում են։ Դրա համար գործիքն էլ է իրենց ձեռքը, ինչպես ասում է այդ դասականը, մեղքն է, մուրճն էլ իրենց ձեռքը։ Իրենք կարող են, չէ՞ դա կազմակերպել, ինչի չեն անում։ Ինչո՞ւ օրինակ Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տալիս։ Վախենում է, վախենում է, որ 7 օրվա մեջ կարող է իր իմ քայլը խմբակցությունը ցվելի, չկարողանա կամ ընտրի այլ վարչապետ։ Իսկ դա նշանակում է, որ բոլորը գերի են դարձել մեկ մարդու պարզ ցանկությունից։ Իսկ այդ մարդու ցանկությունը ընդամենը աթոռին սոսնձված մնալը և իր ազգադավ քաղաքականությունը շարունակել։ Այս առումով մտավախություն ունեք, որ ամանորը վրանների տակ հանրապետության հրապարակում կանցկացնեն։ Եթե մենք որ ասում ենք, սա համար հետևողական և նյարդային պայքար է, մենք որևէ ժամկետային սահմանափակում չենք դնում։ Հա, մենք չենք ասում, օրինակ, վաղը լուծում ենք հարցը և վերջ։ Մենք պետք է հասնենք այն վիճակին, երբ որ իշխանությունը հեռացվի և նոր իշխանություն ձևավորվի, այդ ամենը նաև լինի լեգիտիմության բարձր մակարդակի վրա, որպեսզի որևէ մեկի մոտ կասկած չառաջանա ապագա իշխանության թե միջազգային հարաբերություններում, թե ներպետական հարաբերություններում նրա գործողությունների արդյունավետության և վստահության առումով։ Սա է պատճառներից մեկն է նաև այն բանի, որ չենք ուզում, որ դուրս տրվի հասարակության առանձին ներկայացուցիչների կողմից ծայրահեղ գործողությունները։ Փորձում ենք մենք մեր ուժերի ներածի չափով զսպել այդ ամենը, բայց ոչինչ բացառել չես կարող, որովհետև վերջում մարդկանց միարտերը տեղիք են տալիս։ Ասենք զոհվածի, նախատակվածի, սեփական որդու դիակը չտեսած մարդու, անհետ կորածի ծնողը, հարազատ է, բարեկամ է, դիվերջո հայրենիքը սեփական ծնողի նման ընդունած մարդու միարտային վիճակ է։ Սա պետք է իրենք գիտակցեն, պետք է հասկանան, որ չեն կարող անվերջ 15-20 մեքենաներով շրջապատված այստեղ կամ այնտեղ գնալ։ Անհնար է դա։ Իշքան ուշացնում է Նիկոլ Փաշինյանը իր որոշումը, այնքան ավելի խորացնում է ներքաղաքական, ներհասարակական և բոլոր ուղղություններով ճգնաժամը, ու ցավոք սրտի այնքան թույլատրում է նաև մեր անվտանգությունը, մեր երկրի անվտանգությունը։ Նույնիսկ մարդկանց բարոյականությունն է սկսում արդեն ոտնատակ տալ, երբ որ տարբեր խմբերի գործողումը հայրենիքի փրկության շարժման այս գործողությունները իբր քննադատելու կամ իբր այսպես տարբեր տիպի քարտավանքներ հրարելու միջոցով քաղաքացիական բախումներ առաջացնելու նպատակով։ Սա անթույլատրելի, սա ուղղակի հանցագործությունները շարունակելու հերթական փորձ է։ Ես խորհուրդ կտամ և շատ կուզենամ, որ ինքը ի վերջո
Այս խորհուրդը ընկալի որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու որդորի հետ։ Վարկյան առաջ, րոպե առաջ հեռացի։ Հեռացի, որպեսզի ժողովուրդը, պետությունն ու ազգը կարողանան իրենց իր մեջ կտուղեն և կարողանան շտկել այն ավերածությունը, որ դու խոխմբակը դուք։ Եվ կանգնեք արդար դատարանի առաջ, այն ժամանակ ձեր մեղավորությունն ու անմեղությունը կապացուցիք։ Եթե դուք ձեզ համարում եք անմեղ, կընտրեմ արդար դատարանի մոտ ներկայացեք ձեր անմեղությունը, այլ ոչ թե կաբինետներում չպատասխանելով հնչեցվող մեղադրանքներին փորձեք խոշանդակություն ստանալ Հեյդար Ալիևից և ադրբեջանական գործակալներից։ Այսօր տեսեք Նիկոլ Փաշինյանի կողքին կանգնած ըստեղության որպես երկիր, պետություն։ Հեյդար Ալիև, նա է պաշտպանում Նիկոլ Փաշինյանին։ Սա ի՞նչ է նշանակում, սա պետք է նաև հուշի բազմաթիվ մեր քաղաքացիների, որ մենք գործ ունենք, իսկապես դավաճանական շատ լուրջ հանցագործության հետ, և այդ հանցագործին թողնել նշանակում է պարզապես երկրի ու պետականությունը փորձել։